Պարոն Թունյան, ներկայացրեց վիճակագրության կոմիտեի հրապարակված ցուցանիշները։ Այո, ցուցանիշները, որ ներկայացված են, առաջին հայացքից թվում է, որ լուրջ առաջընթաց ունենք, բայց ընդհանուր գնահատմամբ մեր տնտեսությունը շարունակում է իներցիոն բնույթ կրել։ Հիմնարար փոփոխություններ տնտեսության կառուցվածքում և դեպի առաջընթաց ապահովող քաղաքականության մասով ցավոք այս պահին չունենք։ Դա է ցույց տալիս ոչ միայն կառուցվածքում աճի նպաստմանը, զուգահեռ նաև այն ոլորտների անկումները, որոնք որ իրական տնտեսական համակարգ են ներկայացնում, ինչպես օրինակ նույն գյուղատնտեսությունն է։ Ցավոք մենք այստեղ բացարձակ թվով ունենք շուրջ 60 միլիարդ դրամով ավելի պակաս ստեղծված ավելացված արժեք, քան 2018 թվականն է։ Շինարարության ծավալները ըստեղության աճ չունեն, նույնն են մնացել 406 միլիարդ դրամի կարգի։ Պարոն Թունյանը խոսեց ֆինանսական ապահովագրության մասին, այստեղ այո, աճը բացարձակ թվով շուրջ 68 միլիարդ է, բայց ինչի հետ է սա կապված։ Սա մեր նախնական դիտարկմամբ ավելի շատ կապված է տնտեսության վարկավորման և վերավարկավորման հետ, որտեղ վարկավորման ցուցանիշների փոփոխությունն էլ է սրա մասին վկայում։ Զվարճությունների և հանգստի ոլորտում ունենք այո 26 միլիարդ դրամի աճ, ինչը վկայություն է այն բանի, որ ինքը իրական տնտեսություն չէ ցավոք, բայց նաև ծառայությունների որպես ոլորտ առաջընթաց է արձանագրել։ Անշուշտ ցուցանիշներից մեկը, որ բացանկերի շահագործումն է 25 միլիարդ դրամով ավելի, քան նախորդ տարի, խոսում այն մասին, որ հայտարարված քաղաքականությունը ըստ էության, որ հանքարդյունաբերությունից պետք է տնտեսությունը վերակողմնորոշվի դեպի տեխնոլոգիատար և առաջադեմ տեխնոլոգիաների զարգացում, հակասում է մոտեցմանը։ Եվ սրա պատճառը ոչ միայն այն է, որ չկա այստեղ հստակ հայեցակարգ, այնուամենայնիվ ինչպես դա պետք է անել, ընդհանրապես տնտեսական քաղաքականության մեջ ցավոք, ինչպես որ նախկինում էր, չի հաջողվել ձևակերպել անհրաժեշտ նպատակադրումները և գաղափարախոսություն չկա տնտեսական քաղաքականության մեջ։ Բնականաբար այս քննադատությունը չի վերաբերում միայն այս կառավարությանը, սա վերաբերում է մեր բոլոր կառավարություններին, որտեղ եթե չկա գաղափարախոսություն, չկա նպատակադրում, իրավիճակային լուծումներ ենք մենք տալիս ժամանակի ցանկացած պահին։ Տեսեք, սահմանադրական նորմը ամրագրել է, որ Հայաստանի տնտեսական կարգի հիմքը սոցիալական շուկայական տնտեսական կարգն է, բայց այդպես էլ ձևակերպված չէ, թե ի վերջո սա իրենց ինչ է ներկայացնում և ինչ գործիքակազմով պետք է այդ պատկերին հասնել։ Երկրորդ կարևոր ուղղությունը, թերությունը, այսպես ասած, երբ որ մենք նայում ենք արտահանման կառուցվածքում, որը մեր տնտեսության հիմնական շարժիչ ուղղվածությունը պետք է ունենա, հա, արտահանման վրա հիմնված տնտեսական քաղաքականության, այստեղ մենք արձանագրում ենք, որ շարունակում է ռեսուրսների վրա հիմնված տնտեսության մոդելը աշխատել։ Իսկ դա նշանակում է, որ մենք մեծ հաշվով պարզ և աշխատուժ պահանջող, բայց ոչ գիտատար ոլորտն ենք ավելի շատ մեր տնտեսության լոկոմոտիվը դարձրել։ Խտանյութերից սկսած, ծխախոտի արտադրություն, կոնյակ և այլը։ Բայց դրա դիմաց մենք ունենք խիստ ցածր մակարդակ դեռևս բարձր տեխնոլոգիական ապրանքների ստեղծումն ու արտահանումը, ինչպիսին են օրինակ նույն դեղամիջոցները, պատվաստանյութերը, կիսահաղորդիչները, օպտիկական գործիքները, հեռահաղորդակցման սարքավորումները և այլն։ Մեր նախնական գնահատմամբ սա արտահանման մեջ ընդամենը 2.5% է, մինչդեռ առաջադեմ կամ զարգացած երկրներում սա տատանվում է 30-40%, իսկ ավելի տեմպով զարգացող երկրներում սկսում է 20%-ից։ Այսինքն մենք այստեղ ունենք հսկայական անելիք տնտեսության կառուցվածքային քաղաքականության փոփոխության առումով, բայց այս ամենի հիմքերի հիմքը ի վերջո ներդրումային քաղաքականությունն է,
ինչպիսի ներդրումային քաղաքականություն է վարվում երկրում, մենք ականատես ենք լինում, որ ցավոք ինստիտուցիոնալ մակարդակում այդպես էլ չենք ձևավորել դեռևս այնպիսի մի համակարգ, որտեղ ներդրողի իրավունքների պաշտպանությունը կախված չլինի չինովնիկից, կախված չլինի քաղաքական գործչից, այլ համակարգը ինքը պետք է երաշխավորի։ Բավական շատ նախաձեռնություններ երկար տարիներ է կան, բայց այդ նախաձեռնությունները կարծեք թե սառած են, ընթացք չի տրվում, այդ թվում նաև օտարերկրյա ներդրումների մասին նոր օրենքի ընդունումը, պետություն մասնավոր համագործակցության օրենսդրության զարգացումը, կատարելագործումը և դրա հենքի վրա իսկապես մասնավոր այդ համագործակցաբար, որպես գործընկեր մասնակցությունը, մենք դիտարկում ենք նաև պրոբլեմներ բանկային գաղտնիքի վերաբերյալ օրենսդրական փոփոխության հետ, նաև այսօր օրակարգում արդեն դրված մի շարք օրենսդրական փոփոխությունների, որոնք վնասելու են և վնասում են ներդրումային միջավայրին։ Ու ցանկացած խոշոր ներդրող նախ եւ առաջ գնահատում է, դիտարկում է, թե արդյոք այդ երկրի ներդրումային միջավայրը համահունչ է իր սպասելիքներին, թե որ նախագծերներ, պարոն Մինասյան, բաց բանկային գաղտնիքից, որ ասացիք, մի քանի հատ էլ կան օրենսդրական նախագծեր, որոնք ներդրումներին վնասում են։ Առանց մեղադրական դատավճիռի գույքի բռնականձման օրենսդրական նախաձեռնությունն է, անցումային արտարադատություն կոչված ամենատարբեր ուղղվածության գործիքներն են, նախաձեռնություններն են, որ բարձրաձայնում է և շուտով գալու է օրակարգ, և նույնիսկ էս հանրաքվեն, սրանք բոլորը վնասում են ներդրումային միջավայրի և միջազգային չափորոշների համապատասխան սրանք համարվում են ներդրումային միջավայրը բացասական բնութագրող երևույթներ, և շատ կարճ բյուջետային ցուցանիշներն էլ անդրադառնամ, շատ է խոսում այս մասին, ասեմ, որ այն հրապարակումները, որոնք կատարվում են իշխանության ներկայացուցիչների կողմից, այդքան էլ այդպես չի, այո, մենք ունենք բյուջետային եկամուտների և ծախսերի աճ, ընդ որում ծախսերի մասով 18 թվականին ավելի քիչ էր, քան 17 թվականին, 19 թվականին էական աճ կա, բայց պրոբլեմն ինչումն է, եկամուտների մասով, եթե պետության, իդեմս կառավարության մասնակցությունը ավելի մեծ է եղել, ծախսային քաղաքականության մեջ տեսակարար կշռով ավելի փոքր է, իսկ սա նշանակում է, որ պետության դերակատարությունը այս ոլորտում կարծեք թե միակողմանի է դարձել, ավելի շատ կհավաքեմ, բայց ավելի քիչ կներարկեմ, կապիտալ ծախսեր եւ այլ, եւ ներդրումների ցուցանիշների մասով էլ վերջին հրապարակումը սանեմ, որտեղ շատ հաճախ շփոթվում է թվնավ մասնագիտական շրջանակներում ներդրումներ ասվածը, հաճախ վերցվում է կենտրոնական բանկի կողմից հրապարակվող, որը նաեւ վիճակագրության համար է հիմքանցանում, կոմիտեի համար է հիմքանցանում, ֆինանսական հոսքերի ցուցանիշ եւ ներկայացում է որպես ներդրումներ, դա այդպես չէ, եթե ավելի մոտ ներդրումների մասին մենք կարող ենք խոսենք նույն հրապարակված ցուցանիշում հիմնական համախառն կուտակման ցուցանիշը, որը երկու մարս է բաղկացած, հիմնական միջոցների համախառն կուտակում և ապրանքանության պաշարներ, և այս ցուցանիշներով, եթե որ մենք նայում ենք, հստակ արձանագրում ենք, որ 19 թվականին, 18 թվականի հետ համատած վատթարացել է ցուցանիշը, մենք ունենք այստեղ անկում համախառն կուտակման ցուցանիշում, եթե օրինակ 19 թվականին այն արձանագրվել է 19.2% ընդհանուր ցուցանիշը, որից 15.8%-ը հիմնական միջոցներն են, իսկ 3.4%-ը ապրանքանյութական պաշարները, ապա 18 թվականին այս ցուցանիշները հետևյալներն են եղել, 22.4%, այսինքն շուրջ 3.2%-ով ավելին եղել, քան 18 թվականին, և 16.5% հիմնական միջոցների կուտակումը, 5.9%-ը ապրանքանյութական պաշարներին է, ու նաև համախառն արտաքին պարտքի ցուցանիշն է, որ մի քիչ մտահոգում է մեզ, այն 11.7 միլիարդ դոլարի է հասել, սա համախառն արտաքին պարտքի ցուցանիշն է, խնդրում եմ չշփոթել պետության արտաքին պարտքի ցուցանիշի հետ։